Այսօր երբ թշնամին զավթած է պահում Հայաստանի ինքնիշխան տարածքներ Գեղարքունիքում եւ Սյունիքում, ծեծում սպանում գերեվարում է հայ զինվորներին, ինչ է կարծում, ինչու է Նիկոլ Փաշինյանը անում հայտարարություններ, որոնք ըստ էության վարկաբեկում են բանակը հայ զինվորին։ Տեսեք, նա ընդամենը ընտրարշավից անցել է 2-3 օր եւ նրա հիմնական զբաղմունքը բանակը հայ զինվորին վարկաբեկելն է։ Մի մարդ, որը ընդամենը ինքն էլ բազմաթիվ անգամ խոստովանել է, որ ինքը վախկոտ տեսակ է, մի մարդ, որը գիտեք, տեսակով ինքը վախկոտ է, ինքը բնականաբար ատում է ուժեղ մարդուն, ատում է Արցախը ազատագրած մարդուն եւ նման մարդու թույլ տալ վերցնել վարչապետի աթոռը կամ նույնիսկ պատգամավոր դառնալ չի կարելի։ Ես տեսել եմ նա ինչպես է փախել մարտի 1-ին, մարդկանց թողնելով միայնակ, այն մարդկանց, որոնք իր կոչերով մնացել էին այնտեղ, նա փախել է, փախուստի հետի մեջ, ճողոպրել է այնտեղից։ Եվ մենք տեսանք բոլորս ազգով միասին, թե ինչպես նոյեմբերի 9-ին նա փախավ, մտավ բունկերները եւ այնտեղից իր թիմակիցներին, այսպես ասած ուսապարկերին հորդորում էր, խորհուրդ է տալիս թաքնված մնալ։ Մենք ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությունը նոր հետաքննություն է սկսել, պարզելու համար, թե ով որտեղ էր թաքնված այդ օրերին։ Եվ շատ հետաքրքիր, ես հիմա ամբողջը չեմ ուզում բացել, բայց շատ հետաքրքիր պատկեր է ստացվում։ Մեկը Մոսկվաներում սրան նրան աղերսում էր փրկել իրենց աղաչանքերանում, մյուսը տատիկի տանն էր, մյուսը էշի գոմում, էշի հետ բառից բուն իմաստով էշի հետ օրեր է անցկացրել, եւ այս տեսակը այսօր դուրս է եկել այդ թաքստոցներից եւ հողորտում է բանակի հասցեին, կարծում եմ հանրությունը ճիշտ հետևություններ կանի, ում հետ գործ ունի, ինչ մարդկանց հետ գործ ունի, եւ այս տեսակը բնական է, որ պետք է ատի բանակին, պետք է ատի զինվորին, այն զինվորին, որը իր քաջությամբ, իր պայքարով, նույնիսկ այս 44 օրյա ծանր պատերազմում թույլ չտվեց, որ մեր թշնամին իրականացնի իր ամբողջ չարնենք մտադրությունը։ Այսքանը երևի այդ հարցի մասին։ Պարոն Նազարյան, դուք ձեր խոսքում ասացիք, բայց չանդրադարձաք ավելի խորը, ինչու համար էր մեղավորներ փնտրում Շուշիի հանձնման հետ կապված եւ ԱԱԾ-ի հրապարակման հետ կապված, կանդրադառնաք։ Շատ լավ, սկսեմ ԱԱԾ-ի հայտարարությունից, բոլորը տեղյակ եք, որ հրապարակվեց մի տեսանյութ, որի համաձայն կամավորական ջոկատներից մեկի հրամանատարը համագործակցել է ադրբեջանական կողմի հետ եւ ըստ այդ նույն հաղորդագրության թշնամուն է լինելով Հադրութում, թշնամուն է փոխանցել Հայաստանում գտնվող մեր հակաօդային պաշտպանության համակարգերի, հրթիռային համակարգերի տեղորոշումները, զորամիավորումների գտնելու վայրերը, ստորաբաժանումների գտնելու վայրերը, ինչ ասեմ, եթե դա իրական փաստ է, իրականություն է, շնորհակալություն մեր ԱԱԾ-ին, բայց այդ հաղորդագրությունը ինքը արդեն հարցեր է առաջացնում։ Առաջինը, միթե կամավորական ջոկատի մի հրամանատարը, որքան էլ որ լինի Ադրբեջանի գործակալ, կարող է այդքան մեծ ծավալի ինֆորմացիա ունենալ, հրթիռային կայանի տեղորոշումները իմանա, ընդ որում դրանք անդադար փոփոխվում էին, ստորաբաժանումների գտնվելու վայրերը, դա արդեն իսկ հարցեր է առաջացնում եւ ես մեր ԱԱԾ-ին հորդորում եմ ուշադրություն դարձնել մի այլ հանգամանքի վրա, ովքեր էին գտնվում հրամանատարական կետում, այսպես ասած բունկերում, եւ ինչու միջև հիմա Աննա Հակոբյանի, Արարատ Միրզոյանի, Քարամյանի հեռախոսները չեն ստուգվել, ելքային մուտքային զանգերը չեն ստուգվել մեսիջները, միգուցե հենց այդ զանգերով, մեսիջներով թշնամուն հաղորդվել է մեր հրթիռային կայանների տեղերը, որտեղ են գտնվում,
հակաօդային պաշտպանության համակարգերը որտեղ են գտնվում, մեր ստորաբաժանումները ինչ մտադրություններ են ունեցել եւ ինչու միջև հիմա չի հարցաքնվել հենց այս գերագույն գլխավոր պարտության սիմվոլը, որը հոկտեմբերի 6-ին, այսպես ասած Լելեթեփեի օպերացիայի իրականացման օրը արտասահմանյան հեռուստաալիքներից մեկին հարցազրույց է տալիս եւ մանրամասնորեն ներկայացնում, թե այս պահին ինչ գործողություններ է իրականացնում մեր բանակը, որտեղ եւ ինչ խնդիր են ուզում լուծել։ Չէ՞ որ սա ուղիղ հայտարարություն է, ուղիղ հուշում է ադրբեջանական կողմին, թե ինչ է անում եւ ինչ մտադրություն ունի անելու մեր բանակը։ Սա կարծում եմ շատ ավելի կարեւոր է մեր համար, մեր անվտանգության համար, քան ինչ որ մի թույլիկ գործակալի հայտնաբերում եւ հիմա ամենակարևորը հայտարարվում է, որ կամավորական ջոկատի հրամանատարը եւ այլն։ Հիմա հարց ԱԱՑ-ին մեր իսկ ով կոչ արեց կամավորական ջոկատներ կազմել եւ մասնակցել պատերազմին, ով կոչ արեց ոչ թե կոչ արեց հրամայեց մեր բանակի համալրում 30 տարվա հզոր ուժեղ բանակի լրահամալրումը երրորդ օրը կանգնեցնել եւ կամավորական ջոկատներ ստեղծել, ընտրել հրամանատարներ եւ սաղավարտները վերցնելով նետվել մարտադաշտ։ Իսկ գուցե ԱԱՑ-ին եմ դիմում, գուցե հենց այս ամեն ինչ արվել էր, որ այդ գործակալները թափանցեին մարտադաշտ եւ անեին այն, ինչ այդ հրեշային գործողությունները, որ արվեց մեր բանակի նկատմամբ, որի հետևանքով զոհվեցին հազարավոր տղաներ։ Սա կարծում եմ կարևոր փաստ է, որ ԱԱՑ-ն պետք է ուսումնասիրի եւ ոչ թե մի ինչ որ կամավորական ջոկատի հրամանատարին վերագրվի այն, որը նա կարծում եմ չէր կարող անել, ֆիզիկապես էլ չէր կարող անել, գտնվելով Հադրութում, բաց թշնամուն տեղեկացնել, թե Հայաստանում հակաօդային պաշտպանության դիրքերը կամ հրթիռները որտեղ է գտնվում։ Սա շատ կարևոր հարց է, որը պետք է մենք մեր պետությունը որպես պետություն այդ հարցերի պատասխանը ստանա։ Եվ ես կարծում եմ, որ սա որ խելագար է, այս խելագարությունը վկայում է, որ նա գիտի, որ շուտով այդ հարցերը իրեն տրվելու են եւ նա պետք է պատասխանի, իրոք պետք է պատասխանի եւ մենք բոլորս պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է Շուշին, տեսեք, ինքը հասկանում է, որ բոլոր բանական մարդիկ հասկանում են, որ առանց դավադրության թշնամին չէր կարող Շուշի մտնել։ Այսօր էլ թշնամին Շուշի գնում է միայն ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, բայց եթե Շուշին այդ թշնամին գրավել է, ինչու է անհրաժեշտություն առաջանում ռուս խաղաղապահների օգնության, այդ որտեղով թշնամին եկավ մտավ Շուշի։ Արդեն մի քանի օրում կամ շաբաթում 4 մեղավոր է գտել Շուշիի հանձնման համար։ Սկզբից Գագիկ Ծառուկյանն էր մեղավոր, հետո Արթուր Վանեցյանը, հետո մեկ այլ մեղավոր գտավ, հիմա այս մի քանի օր առաջ արդեն Օնիկ Գասպարյանին մեղավոր ճանաչեց, բայց մենք բոլորս գիտենք ով է մեղավորը, գերագույն գլխավորը Արարատ Միրզոյանը, հիշում եք, ասում էր չշշկռվեք, մենք գիտենք ով է գլխավոր մեղավորը եւ նաեւ այդ Շուշիի դեպքերից զատ անդրադառնամ մեկ այլ հանգամանքի, որը շատ կարեւոր է, այս գերիների հետ կապված իր մեղմ ասած անբարոյական հայտարարությունը, որ գերիները երկու ամիս էլ կդիմանան, գիտեք, ու դրանից հետո նորից գովազդային արշավով գովերքում իր ընտանիքի անդամներին, որոնցից մեկի ըստ մամուլում շրջանառվող լուրերի, որոնցից մեկի տեղաշարժման համար բանակի հոկտեմբերի 18-19-ը Իջևանի գնդից առնվազն 40 տղա զոհվեց։ Այս հարցերին էլ պետք է պատասխանը ստանանք, երբ որ տղաներին Իջևանի գնդի տարել եւ ինչ որ մի դաշտում գցել են, որտեղ ոչ խրամատ է եղել, ոչ պաշտպանական կառույցներ, որտեղ մենք միայն այդ օրերին Իջևանի գնդից 40 տղա, 40 ընտանիքի տղա մարդ կորցրինք
ինչ որ մեկի տեղաշարժը ապահովելու համար։ Դա հանցագործություն է ԱԱԾ-ն, ԻԱՊԱ համակարգը պետք է դրանով զբաղվի, իհարկե պետք է դրանով զբաղվի եւ մյուս կողմից այդ գործողությունները բանակը ինչ որ անհասկանալի իրավիճակում գտնվեցին, որի պատասխանները հանրությունը դեռ պետք է ստանա, ծնողները, մայրերը, քույրերը, կանայք պետք է ստանան իրանց հարցերի պատասխանները, ինչու, ինչ հանգամանքներում զոհվեցին իրենց որդիները, ամուսինները, եղբայրները եւ այս ամեն ինչը ես ուզում եմ ասեմ, որ երբ որ ունենք իրավիճակ, երբ որ այս պարտությունից հետո, այս խայտառակությունից հետո պարտության սիմվոլը կարճում է իշխանությունից, ինքը ավելի շատ հարցեր է տալիս, ինչու է այս մարդը վախենում թողնել պաշտոնը, ինքը ուրեմն վախենալու, սարսափելու լուրջ պատճառներ ունի, որի ուսումնասիրությամբ հուսամ շուտով մեր ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի եւ Լելեթեփեի եւ այդ Շուշիի եւ այդ ամեն ինչը մեր ասում են 5000 չի 6000 ենթադրենք 2000 լիներ, բայց ամեն մի տղա մի տան ծուխ էր, մի տան ճրագ էր եւ այսօր մենք երբ որ այդ հրապարակվի այդ տեսագրությունը, ձայնագրությունը, ես չգիտեմ, հասարակությունը նոր շոկ է ապրելու, հասկանալով, որ կար մեկը, որը դիտավորյալ մեզ բերեց մեր երկիր պարտություն, դիտավորյալ մեզ բերեց պատերազմ ու պարտություն, որի հետևանքը 5000 զոհներ եւ հասարակությունը արդեն հունիսի 20-ին ոչ թե պետք է ընտրություն անի այս կամ այն ուժի միջև, հասարակությունը պետք է իր վերաբերմունքը արտահայտի այս դավադրության, այս ստորության, այս նենգության նկատմամբ եւ այսքանով կարծում եմ ամեն ինչ պարզ է եւ մենք որպես ես ասեմ ճշմարտություն սերունդների համար նախաձեռնության ղեկավար մենք շարունակելու ենք մեր աշխատանքները պատերազմի բոլոր հանգամանքների ուսումնասիրության համար, որ ոչ մի հարց անպատասխան չմնա։ Շնորհակալ եմ։ Գորյուն Սիմոնյան, հրապարակ օրաթերթ, պարոն Վարդևանյան, ուզում եմ հարցս ձեզ ուղղել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը իր այն հայտարարության ժամանակ, որ պատրաստ է իր որդուն ուղարկել Բաքու հայ ռազմագերների փոխարեն, ասաց, որ այդ բանակցությունները հանձնարարում է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին եւ նրանց անվանեց կավատ, որքանով ես եմ տեղյակ, կավատությունը դա ծանր քրեական էլեմենտներ պարունակող արարք է, արդյոք դուք պատրաստվում եք Փաշինյանի այս հայտարարության վերաբերյալ իրավական գործընթացներ սկսել։ Բովանդակային առումով անդրադառնալ ես դա քիչ առաջ էլ նշեցի հոգեկան խիստ հուզմունքի վիճակում գտնվող անձի հայտարարություններին ուղղակի նպատակարար չեմ համարում։ Տեսեք, մեր մոտեցումը հետևյալն է։ Մենք մեր հասարակությանը արդեն իսկ ներկայացնում ենք մեր ծրագրային դրույթները։ Փորձում ենք Հայաստանի Հանրապետության առջև ծառացած օրհասական խնդիրների լուծումները ներկայացնել, ստեղծել իրական պայմաններ վերելք ապահովելու, տրամադրություն փոխելու։ Եթե մենք ընկնենք նման մակարդակի խոսակցությունների հետևից, բանավեճի, կարելի ասել նույն հասարակությունը չի տեսնի այն ամբողջական տարբերությունը Հայաստան դաշինքի եւ ձեր կողմից վկայակոչած անձի միջև։ Իսկ այդ տարբերությունը հասարակությունը տեսնում է, հասարակությունը եւ տեսնում եւ գնահատում է։ Այսինքն մենք տեսնում ենք այն հանրային արձագանքը, որը կա։ Դուք տեսնում եք նախագահ Քոչարյանի այցը Սյունիքի մարզ, այնուհետև շարունակվող այցերը, որոնք տեղի ունենում այս ողջ ժամանակահատվածում, կարծում եմ դա բավականաչափ հստակ ազդակ է, որը նաև ուղղակի պատճառահետևանքային կապի մեջ է նույն երեկվա վարքագծի հետ։ Այսինքն այդ հոգեկան հուզմունքը, խիստ հուզմունքը ունի իր աղբյուրը։
Հետևաբար այդ տեսանկյունից եմ փորձում հարցին ձեր անդրադառնալ, նաև մեկ հանգամանքել եմ ուզում ասել։ Ի վերջո այն հայտարարությունը արվել էր հրապարակային։ Բացի այդ դրան նախորդել էին նաև այլ հայտարարություններ։ Ես դրանց չեմ ուզում բովանդակային անդրադառնալ, բայց ուղղակի մի բան կասեմ։ Կարող է ձեզ այս պահին դա մի քիչ զարմանալի թվա, բայց ես կարծում եմ իրավապահ համակարգը ավելի հստակ կպատկերացնի։ Քրեական օրենսգիրքը ունի հոդված խուլիգանության վերաբերյալ, երբ անձը իր անձի գերակայությունը ամեն կերպ ցույց տալու համար կոպտորեն ցինիկաբար խախտում է հասարակական կարգը։ Ես երբեք չէի պատկերացնի, որ կարող է լինել մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր, ամենապատասխանատու պաշտոն փաստացի զբաղեցնող անձը որևէ կերպ առնչության մեջ մտնի, օրինակ քրեական օրենսգրքի խուլիգանության հոդվածի հետ։ Բայց ես կարծում եմ սա իրավապահների գործն է, եւ թող իրենք իսկապես մանրամասն ուսումնասիրեն թե այդ տեսանյութը, թե դրան նախորդած տեսանյութը, արված հայտարարությունները, ես օրինակ տեսա նաև կային հայտարարություններ ալկոհոլի ազդեցության եւ այլ նման տարբերակների, իդեպ քրեական օրենսգրքի իմաստով ալկոհոլի ազդեցության տակ կատարված գործողությունները ծանրացնող հանգամանք են հանդիսանում։ Կարծում եմ փորձեցի այս կերպ պատասխանել ձեր հարցին։